Բարի երեկո, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Երեք Հայաստանում կատարվել է 15818 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2307 նոր դեպք, ինչը կազմել է թեստավորվածների 14.6%. Գրանցվել է 49 վարակակրի մահվանդեպ, որից 11 այլ հիվանդության պատճառով։ Փաստացի հիվանդների թիվը հասել է 30303-ի։ Ծայրահեղ լարված, այսպես է գնահատել վարչապետը համավարակային իրավիճակը Հայաստանում։ Նիկոլ Փաշինյանը կառավարության այսօրվա նիստում նշել է, թե հնարավոր է խստացվեն դիմակ կրելու պահանջները, նաև արձանագրել է, որ Հայաստանում կա բավարար քանակի պատվաստանյութ բոլորին պատվաստելու համար։ Մենք ունենք ուրեմն ծանր վիճակում գտնվող 1088 քաղաքացի, ծայրահեղ ծանր վիճակում գտնվողներ 307 և թոքային օդափողության սարքերին միացված 152 քաղաքացի։ Դելտա շտամի առանձնահատկությունների մասին նոր չէ, որ խոսվում է։ Նախարարը կրկին արձանագրում է, շատ են դելտա շտամով վարակված հղիները։ 122-ը այժմ հոսպիտալացված է։ Բազմաթիվ երկրներ կրկին անցել են խստագույն լոկդաունի, բայց միթե դա ելք է մեզ համար։ Կարծում ենք, որ մենք չպետք է գնանք լոկդաունների և պետք է երկու ուղղությամբ աշխատենք։ Առաջինը՝ դիմակների կրման կանոնների խստացումը, և չի բացառվում, որ այստեղ մենք նոր որոշումներ կայացնենք, ընդ որում չի բացառվում, որ մենք առաջիկայում գնանք համընդհանուր նաև բաց տարածքներում դիմակներ կրելու անհրաժեշտության արձանագրմանը։ Պայքարի մյուս ուղղությունը պատվաստումն է։ Հայաստանը ունի բավարար քանակի պատվաստանյութ բոլորին պատվաստելու համար, արձանագրում է վարչապետը։ Բայց մենք դեպքեր ունենք, երբ որ թուղթը տալիս են, պատվաստանյութը ուղղակի բան են անում, փչացնում են, այսինքն բացում են սրվակը, դատարկում են, և այդքան պետական միջոցներով և այդքան չարչարանքների գնով ձեռք բերված պատվաստանյութերը նաև այսպիսի պրակտիկա մենք ունենք։ Համացանցում շրջանառվող այս լուսանկարին ևս անդրադառնում է վարչապետը։ Շատ քննարկվեց լուսանկարը, թե հումորով, թե քննադատությամբ։ Հարգելիներս, քաղաքացիներն էլ հարսանիք են անում, միջոցառումներ են անում, սեղանի շուրջ կամ ընդունելության ժամանակ սուրճ խմելիս դիմակ կրում են մարդիկ։ Այսինքն այս բաները, այս էժան շահարկումները պետք է ուղղակի այդ էժան շահարկումներին չտրվել։ Իսկ կառավարության օրակարգում մայրաքաղաքի տրանսպորտն է, Երևանի ավտոբուս, փակվաշնադիրական ընկերության և վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի միջև դրամաշնորային համաձայնագիր է կնքվում 845 տարբեր չափի ավտոբուսներ ձեռք բերելու համար։ Անհրաժեշտ կլինի 120-ից 150 միլիոն եվրո գումար, այս համաձայնագրերը վերաբերում են ընդհանուր առմամբ 25 միլիոն եվրոյի, որից 20 միլիոնը վարկ է, 5 միլիոնը դրամաշնոր։ Վահագն Խաչատրյանն էլ նկատում է, միայն նոր ավտոբուսներով մայրաքաղաքի տրանսպորտի թնջուկը չի լուծվի, մետրոյի զարգացման և ամբողջ տրանսպորտային ցանցի վերաձևման խնդիր ունենք։ Այն կահավորումները, որ կան, որից մեր քաղաքացիները օգտվում են, դանք ընդհանրապես Երևան նման քաղաքին անհարմարություն է ստեղծում։ Օրակարգի մյուս հարցով դադարեցվում է Կոշ և Հրազդան քրեակատարողական հիմնարկների գործունեությունը։ Դա հաջորդ տարվա բյուջեից կխնայի 1,200,000,000 դրամ, ասում է արդարադատության նախարարը։ Այսպիսով 12 քրեակատարողական հիմնարկից մնում է 10-ը։ Ընդհանուր առմամբ այդ հիմնարկները կիսով չափ էին զբաղեցված։ Վերջին տարիներին քրեակատարողական հիմնարկները բեռնաթափելու հետևողական ծրագրեր են իրականացվում, ասում է նախարարը։ Ահա արդյունքը։ Միայն համատության համար ասեմ, օրինակ, որ տարիներ առաջ մենք ունեինք 4530 կալանավոր և դատապարտյալ, իսկ հիմա նորից կրկնեմ, թիվը գրեթե կեսն է, 2113-ն է։ Վարչապետը ֆիքսում է, քրեակատարողական հիմնարկների անմարդկային պայմանները, երբ մեկ մահճակալին մի քանի դատապարտյալ հերթով էր քնում, արդեն անցյալում են։ Վատ համբավ ունեցող երկու քրեակատարողական փաստորեն փակվում է։ Մենք ինչքան էլ դժգոհ լինենք դատաիրավական համակարգում տեղի ունեցող բարեփոխումների ծավալից, ընթացքից, որակից, այնուամենայնիվ մարդկանց կյանքի վրա դա կոնկրետ անդրադարձ է ունենում, որովհետև էլի ասում եմ, այս թվերը մենք ասում ենք, բայց այդ թվերի հետևում կոնկրետ մարդիկ են կանգնած, կոնկրետ ընտանիքներ են կանգնած, երեխաներ են կանգնած։
Վերջին զեկուցվող հարցով Արցախի բնակիչներին արդեն 5-րդ անգամ հուլիսից սկսված հատկացվում է ամենամսյա աջակցություն, այս անգամ 13 միլիարդ 575 միլիոն դրամի չափով։ Աշխատավարձերի, նպաստների, կենսաթոշակների վճարման, էլեկտրաէներգիայի գազամատակարարման վճարների փոխհատուցման համար։ Չզեկուցվող հարցերի ցուցակում աշխատանքից ազատվել է Արագածոտնի մարզպետը Դավիթ Հակոբյանը, տեղեկացնում է վարչապետը և ներկայացնում նորին Ռազմիկ Պետրոսյանին։ Վստահ եմ, որ իմ աշխատանքով կարդարացնում ես վստահությունը, հիշավ մեր ի բարօրություն մեր ժողովրդի, մեր պետականության։ Շնորհակալություն։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ այսօր ժամը 10-ի սահմաններում արևելյան ուղղության տեղակայված զորամասերից մեկի մարտական հենակետերից մեկում զինամթերք է անզգույշ վարվելու հետևանքով, թեթև վիրավորում է ստացել զինված ուժերի 4 զինծառայող։ Վիրավորներին անհապաղ ցուցաբերվել է առաջին բժշկական օգնություն, կատարվում է քննություն դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար։ Կառավարության նիստից հետո չեպազրույցի ժամանակ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, անդրադառնալով սահմանագծման գործընթացին, նշել է, որ Հայաստանի համար որևէ խանգարող հանգամանք այս պահին չկա, և հայկական կողմը սպասում է ադրբեջանական կողմի դրական ազդակին։ Նա նաև հայտնել է, որ դեռևս որոշում չկա, թե կոնկրետ որ քարտեզի հիման վրա կկատարվեն գործընթացները, սակայն նաև ընդգծել է, որ խորհրդային քարտեզներից միակ իրավական հիմքեր ունեցողը նախորդ դարի 20-ական թվականների քարտեզն է։ Որ մենք հայտարել ենք, որ մենք պատրաստ ենք սահմանազատման և սահմանագծման գործընթաց սկսել, նաև պատրաստ ենք այդ աշխատանքային խմբի բոլոր առաջարկությունները, որոնք եղել են, սկսել քննարկումները ավելի, այսպես ասած, կոնկրետ հարցեր քննարկելու։ Գիտեք, մեր կարևոր մոտեցումներից մեկ այն է, որ և Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերը հայելային հետ քաշվեն, այդ տարածքներում տեղակայվեն և Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության սահմանապահ զորքերը, և մենք սկսենք դելիմիտացիա և դեմարկացիա գործընթաց։ Մինչև նոյեմբերի 10-ը որևէ այդպիսի բան այս պահին չի նախատեսում։ Հայաստանի Հանրապետության համար որևէ խանգարող հանգամանք չկա այս պահին։ Մենք հայտարել ենք, որ պատրաստ ենք դեմարկացիա և դելիմիտացիայի գործընթաց սկսել, սպասում ենք դրական ազդակ այդ մասով Ադրբեջանից։ Կարծես թե սեպտեմբերին մակում նրանք այդպիսի հայտարարություն արել են, բայց մենք չենք կարողանում այս մասով առաջ գնալ, և կարծում եմ այս հարցերը օրակարգում են, և եթե Ադրբեջանը պատրաստակամություն ունենա դեմարկացիա և դելիմիտացիայի գործընթաց սկսել և այն ավարտին հասցնել, պետքա որևէ խնդիր չլինի այդ հարաբերությունները այդ կոնտեքստում։ Ինչ վերաբերում է հայ-թուրքական հարաբերությունների, մենք բազմից նշել ենք, որ պատրաստ ենք սկսել հարաբերությունները, քննարկել հարաբերությունների վերականգնում նույնիսկ դժվար կլինի ասել, հարաբերությունների կարգավորումը Թուրքիայի հետ, սրա մասին նաև ինչպես նշել եմ, Ռուսաստանի մեր գործընկերների հետ են քննարկում, թե ինչպես կարող ենք առաջ գնալ այս գործընթացը, և կարծում եմ, որ առավել արդյունավետ կլինի, որ սկսենք այդ աշխատանքները, որովհետև և մենք, և թուրքական կողմը նշել է, որ կան դրական ազդակներ և կարող ենք սկսել հարաբերությունների կարգավորումը։ Ինչ վերաբերում է միջանցքի հարցին, Հայաստանի Հանրապետության մոտեցումը այս հարցում հստակ է, միջանցքային տրամաբանության որևէ հարց չի քննարկում, ես ուզում եմ նաև կարևորել, որ աշխատանքային խմբի մակարդակում, փոխվարչապետի մակարդակում աշխատանքային խմբում արձանագրված է, որ բոլոր ճանապարհները, բոլոր ապաշրջափակվող ճանապարհները լինելու են տվյալ պետության սուվերեն տարածքը։ Դա արձանագրված է աշխատանքային խմբում, սրա մասին համոզված եմ ադրբեջանական կողմը տեղյակել, սրա մասին նաև խոսել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ավերչուկը, ով ասել է, որ միջանցքի տրամաբանության շրջանակներում որևէ հարց չի քննարկվում։ Այսինքն անհասկանալի է որևէ մեկի կողմից այս հարցի շահարկումը։
Հայաստանի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջուրյանը այսօր հանդիպել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության արտակարգ և լիազոր դեսպան Սերգեյ Կոպիրկինի հետ։ Հայկ Կոնջուրյանը անդրադարձել է Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների անհապաղ վերադարձի արդին, ինչը ամրագրված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, քննարկվել են հայ-ռուսական միջխորհրդարանական կապերի հետագա զարգացմանը վերաբերող հարցեր։ Այսօրվանից մինչև նոյեմբերի 7-ը Ռուսաստանի մի շարք շրջաններում հայտարարված է լոքդաուն, իշխանությունները այս քայլին են գնացել կորոնավիրուսի նոր ալիքը մեղմելու համար։ Անցած մեկ օրում Ռուսաստանում հայտնաբերվել է կորոնավիրուսի 40,000-ից ավելի նոր դեպք, դեպքերի աճ դիտվում է նաև արևելյան Եվրոպայի մի շարք այլ երկրներում։ Ռուսաստանն արդեն մի քանի անգամ թարմացրել է կորոնավիրուսից մահվան դեպքերի հակառեկորդը։ Վերջին օրերի ընթացքում այդ երկրում COVID-ից օրական 1100-ից ավելի մարդ է մահանում։ Համավարակը զսպելու համար Ռուսաստանում ոչ աշխատանքային օրեր են հայտարարվել։ Մոսկվայում եւ Մերձմոսկովյան շրջանում ոչ աշխատանքային օրերը կգործեն հոկտեմբերի 28-ից մինչեւ նոյեմբերի 7-ը։ Առաջիկա 11 օրերի ընթացքում Ռուսաստանի մայրաքաղաքում գրեթե լիակատար լոկդաուն կգործի։ Կփակվեն հասարակական վայրերը, խանութները եւ ծառայության ոլորտի կազմակերպությունները, բաց կլինեն միայն սննդամթերք եւ առաջին անհրաժեշտության ապրանքներ վաճառող խանութները, դեղատները։ Սահմանափակումները չեն տարածվի նաեւ հասարակական տրանսպորտի եւ բուժհաստատությունների վրա։ Դպրոցականներն այս ժամանակահատվածում կլինեն արձակուրդում, ուսանողները նույնպես։ Ռուսաստանի մի շարք շրջաններում կախված համաճարակային իրավիճակից ոչ աշխատանքային օրերը նոր սահմանափակումներին զուգահեռ սկսվել են դեռ հոկտեմբերի 25-ից։ Հասարակական վայրեր այցելելու համար ներմուծվել է QR կոդերի համակարգը։ Իսկ ամենախիստ սահմանափակումները կգործեն Խակասիայում, որտեղ երեկոյան ժամը 10-ից մինչև առավոտյան 6-ը պարետային ժամ է հայտարարվել։ Իդեպ լոկդաունին ընդառաջ ռուսաստանցիների մեծ մասը որոշել է արձակուրդի մեկնել։ Տուր օպերատորները հայտնել են, որ Եգիպտոսի հանգստավայրերում հյուրանոցները գրեթե ամբողջությամբ ամրագրվել են, ինքնաթիռների տոմսերը սպառվել։ Կորոնավիրուսային իրավիճակը բավական լարված է Ռումինիայում, այն մահացության ցուցանիշներով աշխարհում առաջիններից մեկն է։ Ռումինիայում կորոնավիրուսից մահվան ընդհանուր դեպքերի 1/5-ը գրանցվել է հոկտեմբերին։ Համավարակի տարածմանը զուգահեռ ռումինացիները սկսել են մեծ տեմպերով պատվաստվել։ Միայն հոկտեմբերին այնտեղ ավելի շատ մարդ է ստացել պատվաստանյութի առաջին դեղաչափը, քան ամառվա 3 ամիսներին միասին։ Կորոնավիրուսի տարածման աճը արձանագրվել նաև արևելյան Եվրոպայի երկրներից՝ Բուլղարիայում, Լեհաստանում, Հունգարիայում, Չեխիայում, Ուկրաինայում։ Ըստ առողջապահության համաշխարհային գազմակերպության, Եվրոպան աշխարհի միակ տարածաշրջանն է, որտեղ այս շաբաթ կորոնավիրուսի նոր դեպքերի եւ վիրուսից մահացության աճ է դիտվել։ Միևնույն ժամանակ COVID-19-ն աստիճանաբար նահանջում է Ամերիկա մայրցամաքում։ Անցյալ շաբաթ մահացության եւ հիվանդացության ցուցանիշներն այնտեղ ամենացածրն են եղել վերջին 1 տարվա ընթացքում։ Իսկ Հարևան Վրաստանում վերջին 24 ժամում արձանագրվել է կորոնավիրուսով վարակման 4009 դեպք։ 1 միլիոն բնակչությանը բաժին ընկնող դեպքերի թվով Վրաստանը զբաղեցնում է աշխարհում 4-րդ հորիզոնականը։ Ընդհանուր առմամբ աշխարհում մինչև օրս կորոնավիրուսը հայտնաբերվել ավելի քան 245 միլիոն մարդու մոտ, որոնցից 4,988,000-ը մահացել է։ Վիրուսը հաղթահարել է 222 միլիոն մարդ։ COVID-ի դեմ լիովին պատվաստվել է գրեթե 3 միլիարդ մարդ, մոլորակի բնակչության շուրջ 38%-ը։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։ Եվրոպական հանձնաժողովը երկու որոշում է ընդունել, որոնցով ճանաչել է Հայաստանի Հանրապետության և Միացյալ Թագավորության տրամադրած կորոնավիրուսի դեմ պատվաստման թվային հավաստագրերը։ Այս որոշումով Հայաստանը կմիանա Եվրամիության համակարգին և Հայաստանի հավաստագրերը կընդունվեն Եվրամիության նույն պայմաններով, ինչ Եվրամիության թվային հավաստագրերը։ Միևնույն ժամանակ Հայաստանը և Մեծ Բրիտանիան համաձայնել են ընդունել կորոնավիրուսի դեմ պատվաստման Եվրամիության հավաստագրերը։ Որոշումը ուժի մեջ կմտնի հոկտեմբերի 29-ին, իդեպ այդ համակարգին այսօրվա դրությամբ միացել են 4 մայրցամաքների 45 երկրներ։ Առաջ մայիս քանը կհանդիպենք ժամը 20-ին։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.